Ավան և նոր կմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում այսօր քննվում էին ազգագրագետ Հրանուշ Խարաձյանի և քաղաքացիական ակտիվիստ Դավիթ Սանասարյանի հայցերը, ընդդեմ հարսնակարի սեփականատեր և նախկին պատգամավոր Ռուբեն Հայրապետյանի։ Պահանջը մեկն է. ներողություն խնդրել գործարար համբավը, պատիվը և արժանապատվությունը արատավորելու համար։ Հրանուշ Խարաձյանի հայցի քննության ընթացքում Ռուբեն Հայրապետյանի փաստաբանները միջնորդություն ներկայացրին։ Խարաձյանի ներկայացուցիչ Մհեր Արշակյանի լիազորությունները չեղել ճանաչելու վերաբերյալ։ Քանի որ վերջինս նույն հոդվածով Ռուբեն Հայրապետյանի դեմ հարուցված 3 գործերում հայցվոր կողմի ներկայացուցիչ է։ Մենք գտնում ենք, որ ի սկզբանե միտում է եղել, որպեսզի պարբերական ձևով իրականացվի ներկայացուցչություն դատարանում, այսինքն դա իրականացվում է որպես արհեստ, թե դա ներկայացվում է, իրականացվում է որպես մեկ դրվագով, որովհետև ասենք օրինակ հարևանը խնդրեց, կամ չգիտեմ հարազատներից մեկը խնդրեց եւ նա այդ գործնությունը իրականացրեց։ Իսկ այստեղ իրականում այնպիսի ժամանակ է ծախսվում փաստաթղթեր պատրաստելու վրա, դատարանում ներկայացուցչություն իրականացնելու վրա, որը որ ցույց է տալիս, որ նման անձը արեստացած է նման գործնություն իրականացնելու մեջ, օրենքը արգելում է նրան նման գործողություններ կատարել։ Իսկ ահա Մհեր Արշակյանի համոզմամբ միջնորդությունը չպետք է բավարարվի, քանի որ ինքը ներկայացուցիչ իր պարտականությունները կատարում է ոչ թե բարբերաբար, այլ միաժամանակ։ Դատարանը արդեն իսկ այդ հարցին անդրադարձել է հայցեդումը բարույթ ընդունելու մասին իր որոշումը, որով ճանաչել է, որ հայցեդումը բավարարվում է օրենսդրությամբ ծավալված չափանիշների, արդեն իսկ որոշում է կայացրել, որ Մհեր Արշակյանի դեպքում այսուն գործում է քաշվում դեպքում։ Քանի որ հայկական դատարանության օրենսդիրքը Հատկապես չի սահմանում օտարերության դատարանը իր կողմից ընդունված օրինական ուժի մեջ մտած որոշումը չեղյալ հայտարարելու մասին, հետո պատասխանատու միջնորդությունը անին է հետևաբար ենթակայանում։ Միջնորդության վերաբերյալ որոշման հրապարակումը հետաձգվեց, իսկ Դավիթ Սանասարյանի հայցով դատական նիստին Մհեր Արշակյանի լիազորությունները չեղյալ ճանաչելու վերաբերյալ միջնորդությունը բավարարվեց։ Սանասարյանի եւ Խարաձյանի շահերն այսուհետ դատարանում կներկայացնի Կարապետ Բադալյանը։ Վերջինիս խնդրանքով նիստը հետաձգվեց, որպեսզի փաստաբանը հնարավորություն ունենա ծանոթանալու գործի նյութերին։ Ֆրանսիական Նուվել Դարմինի Պարբերականի սեպտեմբերի համարում տպագրվել էր Ռուբեն Հայրապետյանի հետ հարցազրույց, որտեղ նա Հրանուշ Խարաձյանին անվանել էր Ռոբերտ Քոչարյանի մարդ, Գարեգին Չուկազյանին Ռոբերտ Քոչարյանի շնիկ, իսկ Դավիթ Սանասարյանին ճիճու։ Եվ բոլոր այս մարդիկ ըստ Հայրապետյանի մի ոհմակ են կազմում, որի նպատակն է թուլացնել Սերժ Սարգսյանին։ Հայրապետյանը նաև սպառնացել է, որ նրանց ընտանիքներն իր ձեռքը կրակն են ընկնելու, բոլորը շաքարով են հիվանդանալու և մինչև մահ վախենալու են իրենից։ Շաքարի հետ կապված խնդիրներ ունեմ արդեն, որոշակի տոկոսը բարձացել է շաքարից, բայց մնացածը չեմ էլ մտածում մնացածի մասին սպառնալու։